Իհարկե եկել ենք մարտական տրամադրությամբ, կարծում եմ տեղյակ եք, որ ամբողջ գիշեր մենք դիտարկել ենք ընտրատեղամասերը, դիտարկման տվյալներով մենք հայտնաբերել ենք, որ 9-46 ընտրատեղամասում չերկիզվող պարհարանը տեղափոխվում էր ոստիկանների կողմից, և ունենք տվյալներ, որ չերկիզվող պահարանները չեն եղել տեսանելի դաշտում, չգիտենք ինչն է պատճառը, համենայն դեպս նայել ենք, զննել ենք ամբողջ տարածքը, բավականին ընտրատեղամասեր, արդեն ունենք տվյալներ, որ շուրջ երևի 50%-ը այդ պահարանները իրենց տեղում չէին, տեղը դա այնտեղն է, որտեղից պետք է տեսանելի լինի, տեսախցիկով դիտարկելիս, մենք դա արդեն արձանագրել ենք, այսօր ամբողջ օրը մենք իհարկե վերահսկելու ենք և դուրսը և ներսը ընտրատեղամասում խմբերով և անցկացնելու ենք խմբերով ակցիաներ, որպիսի մեր քաղաքացիները կաշկանդված չլինեն, քանի որ մենք ունենք նաև տվյալներ և լուրեր, որ նրանց փորձում են նորից կրկին ուղորդելով ընտրատեղամաս, իրենց փոխանցում են ինչ-որ տարբեր գույների գրիչներ, որի միջոցով պետք է նրանք նշումներ կատարեն քվեաթերթիկի վրա, և իհարկե ամեն ինչ վերահսկելու ենք։ Հորդորս է, որպեսզի քաղաքացիները բոլորը գնան ընտրատեղամաս, չի ենթարկվեն որևիցե ճնշման, թե հոգեբանական, թե այլ ճնշումների, հավատամ, որ իրենք նույնպես գնում են մարտի դաշտը այսօր այս պահին այս քվյախցիկն է, որտեղ ինքը մենակ է մնում, և եթե իրեն նույնիսկ մի ինչ-որ քվյաթերթիկ են տվել, չեն կարող դա է բացառել, որովհետև ինչու էին տեղափոխում այդ չհերկիզվող պահարանը, պարզ չէ դեռ, որովհետև պաշտոնական պարզաբանում ոչ ոստիկանության կողմից, ոչ էլ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից դեռ չի տրվել։ Դուք ինչ մտավախությունն եք, այնտեղ կնիքն է պահվում քվյաթերթիկ։ Հիմա տեսեք, քանի որ պրոցեսը ես ձեզ բացատրեմ, ինչ կարող է տեղի ունենալ։ Այս պահին ռեյտինգային քվեարկություն չէ, ինչպես տեղի ունեցավ ապրիլի 2-ին։ Եվ քվեարկությունը ավելի շատ պետք է նման լինի 2015 թվականի ԱՅՈ-ի ոչի, և հետևաբար չենք բացառում, որ կարող են նաև լինել լցոնումներ, ինչի էին տանում այդ քվեաթերթիկները, և ինչի էր բացվում չհերկիզվող պահարանը, և ինչու տեսանելի չէին վերջի վերջով։ Այս հանձնաժողովները պրոֆեսիոնալ են, և հստակ որոշում կա, որ պետք է դներ տեսանելի վայրում, և մենք ուսումնասիրեցինք, և մեր տվյալներով հատկապես Ավանում, Նորքի զանգվածներում, Մալացիայում, Աչապնյակում, և նորից կան տարածքներ, այդ տարածքներում շուրջ 50%-ը տեսանելի չէր, և կան տարածքներ, որ նույնպես տեսանելի չեն եղել։ Մենք երբ հայտնաբերեցինք այս խախտումը, նրանց հետո մոտ կես ժամ 4-րդ տարածքը ընդհանրապես տեսանելի չէր, հավանաբար անջատել էին, և մենք չգիտենք երաշխավորությունը չունենք, մի գուցե այդ նույն պահվող նյութերը անջատվել են, որպիսի համբեն մեջից, և մենք փորձել ենք դիտարկել։ Դուք ասեցիք ակցիաներ եք անելու ողջ օրվա ընթացքում, խոսքը ինչ ակցիաների մասն է և որտեղ ընտրատեղամաս։ Հիմա տեսեք, ընտրատեղամասից պետք է այդ շրջիկ խմբերը, իրենց ընտրակեղծարար շրջիկ խմբերը և նրանց ուղորդողները կանգնած են լինում հիմնականում այս մասերում, ոչ թե հենց այստեղ, չնայած նրանցից ոմանք նաև հենց ընտրատեղամասում են լինում, որպես դիտորդի կարգավիճակում, որպես վստահված անձի, մենք այդ փորձը ունենք, և մեկը մյուսին հեռախոսազանգերի միջոցով կամ իրար միմյանց
տեղեկատվությունը փոխանցելու միջոցով, ով եկավ ցուցակներով, իրենք փորձում են վերահսկել մարդկանց նկատմամբ հոգեբանական ճնշում բանեցնել, որպեսզի ազդեն նրանց կամքի վրա։ Հիմա մենք վերահսկելու ենք նույն այդ մարդիկ տեսանելի են, ովքեր որ բերում են։ Եվ իհարկե եւ տեսախցիկներով ենք վերահսկելու եւ մեր ներկայությամբ ենք վերահսկելու, որպեսզի մեր քաղաքացիները անկախ նրանից, որ գտնվում են հոգեբանական ճնշման ներքո, որ ստիպված են եղել վերցնել գումար, այդ գումարը իրենց է պատկանում, որովհետեւ որևիցե պաշտոնյա չի կարող այդքան գումար բաժանել, որովհետեւ այդքան գումարի ինքը վաստակ չունի, այդ գումարները, որը բաժանվում են, դրանք մեր քաղաքացիների գումարներն են, դրանք իրենց հասան անելի գումարներն են, այդ գումարները ուղղակի իրենցից յուրացվել են եւ հիմա փորձում են այդ գումարները բաժանել իրենց եւ ասել, որ իրենք ինչ որ հոգատարություն են ցուցաբերում եւ նրանք հետեւաբար, եթե այս գումարը ստացել են, ապա պետք է քվեարկեն այդ գումարի պատվիրատուի հանձնարարությամբ։ Մինչդեռ հասկանալի է, որ որևիցե մեկը չպետք է կաշկանդվի, գնա ընտրատեղամաս, անկախ նրանից ինչպիսի ճնշման ներքո է նա գտնվում, եւ մերժի հանրապետական կուսակցությանը, եւ հորդորս է ոստիկանությանը, որպիսի այդ թաղային խուժանի նկատմամբ համապատասխան միջոցներ ձեռնարկի։ Մենք չունենք այդքան երկար ժամանակ եւ հնարավորություններ եւս մեկ անգամ անցնել կեղծված եւ ընտրակեղծարարության միջով, որովհետեւ ցնցումները մեր բացարձակ պետք չեն եւ սա այն ճանապարհն է, այն հումանիտար ճանապարհն է այս կեղեքիչ իշխանության համար, որով մենք այդ հնարավորությունը տալիս ենք իրեն հեռանալու, եւ այս ճանապարից ինքը պետք է օգտվի, եւ հատկապես ոստիկանության եւ ազգային անվտանգության ծառայության պաշտոնյաներին եմ ուղում խոսքս, չնայած հասկանում եմ, որ նրանք նույնպես գտնվում են Սերսարքսյանի կարգադրությունների ներքո, բայց բոլորս պետք է հասկանանք, ինչպիսի իրավիճակում ենք մենք գտնվում, եւ սա հնարավորություն է, այդ հնարավորությունը օգտագործենք, փորձենք իրենց տալ ճանապարհ, որպեսզի նրանք նահանջեն այդ ճանապարհը, այդ հումանիտար ճանապարհը մենք իրենց տրամադրում ենք, եւ հորդորս է, որ վերահսկեն եւ ոչ միայն ներսը, այլ նաեւ հատկապես դուրսը, եւ թույլ չտան այդ կեղծարարությունը։ Եթե ոչ թիկին Փոստանջյան, երեք ձեր կուսակցությունը ազգային դիմադրության, հա, ճակատի մասին։ Այո, եթե սա հետընտրական պայքարի։ Եթե ոչ, դուք կարծում եմ ինձ լավ եք ճանաչում, ես իմ կյանքում ունեցել եմ հաղթանակներ։ Հաղթանակը եղել է, երբ ես դեռ քաղաքական գործիչ չէի, ես փաստաբան էի եւ ստեղծեցի նախադեպ Բեկամվեց ծմահ ազատազրկման դատավճիռը, իմ պաշտպանյալները ազատ արձակվեցին, նրանք արդարացվեցին, եվրոպական դատարանը իրենց տրամադրեց նաև վնասների հատուցում։ Հետևաբար ես հավատում եմ իմ ուժերին եւ մեր ժողովրդին եւ մեր ժողովրդի զավակներին, մենք ունենալու ենք եւ նախադեպ եւ հաղթանակ, եւ այդ նախադեպը կարող ենք ստեղծել միասին այսօր։ Այդ իսկ պատճառով ես հորդորում եմ մեր քաղաքացիներին գնալ ընտրատեղամաս եւ մերժել այդ բեկումը, մցնել, կայացնել նախադեպ, որ մենք կարող ենք այսպիսի ճանապարով անցնցում, առանց զոհերի, առանց կորուստների անցնենք այս ճանապարհը։ Իրենց էլ ցանկանում ենք, որպեսզի իրենք օգտվեն այս հնարավորությունից, օգտագործեն այս հումանիտար ճանապարհը, ուղղակի փորձեն հեռանալ, որովհետև այս ճանապարհը զիջելով կամաց փորձեն հեռանալ։ Եթե նրանք չեն հեռանում, այո, ազգային դիմադրության այս գործընթացը սկսվել է վաղուց, բայց մենք հիմա հասկանում ենք համայն հայությամբ, եւ համայն հայությունից ես ստանում եմ նաեւ աջակցություն եւ առաջարկներ, որ մենք պարտավոր ենք ուղղակի ստեղծել այդպիսի նախադեպային իրավիճակ, որով մենք այս իշխանություններից պետք է ազատվենք, այլ ճանապարհ մեզ չեն թողել։ Եթե մենք չենք ազատվում այս բռնազավտիչներից, ապա անխուսափելի է դառնում մեր պետականության անկումը։ Մենք հասկանում ենք, ինչպիսին է մեր քաղաքական իրավիճակը տարածաշրջանում, տեղի են ունենում խորքային
գործընթացներ եւ բացարձակ փոխվում է քաղաքական քարտեզը տարածաշրջանի եւ տարածաշրջանում մենք պետք է լինենք դերակատար, լուրջ քաղաքական գործոն, իսկ դրա համար մեզ անհրաժեշտ է օրինական իշխանություն։ Իշխանություն, որը նախ ձևավորվում է օրենքի ուժով եւ իշխանություն, որը ունի մեր քաղաքացիների եւ համայն հայության վստահությունը, իշխանություն, որը հնարավորություն ունի ներգրավելու համայն հայության ներուժը, թե մարդկային, թե նաեւ իր ազգային կապիտալի տեսակետից, որպեսզի մենք կարողանանք հաղթահարել մարտահրավերները։ Փող բաժանվում է դիկին փոստանջան։ Այո, մենք երեք ունեցել ենք ահազանգ, որ բաժանվում է գումար, եւ գումարի բաժանման վերաբերյալ հենց այդ գրիչների վերաբերյալ մեզ ահազանգներ հայտնել են, հեռախոսը կապի միջոցով ենք մենք ստացել այդ ահազանգները, հասկանում ենք, դա էլ տեսել ենք, նորություն չէ, առաջի անգամ չէ, եւ իհարկե դրա համար եմ ասում, գումարը բաժանում են ոչ թե ընտրատեղամասում ներսը, այլ գումարը բաժանվում է դուրսը, բայց այնուամենայնիվ այդ գումարը, որը բաժանվում է, մեր քաղաքացիների գումարներն են, դրանք այդ բաժանողների գումարները չեն, դրանք մեր գումարներն են, յուրացված գումարներն են, ուղղակի հիմա մեզ փորձում են այդ ճնշման ներքո ուղղակի մեր վրա ճնշում բանեցնելով փորձում են մեր քվեն մեզանից օտարել։